Օրերս բոկերի արքա դեն Բիլզերյանը սոցցացի իրեջերում հարսանեկան լուսանկար էր տեղադրել և գից գրել էր, վերջապես արեցի դա։ Բոկերի արքան Հայաստան էր եկել վերջերս, նա այցելել էր Երևանի կենտրոնում գտնվող իր բրենդային խանութ, որտեղ հանդիպել էր երկրպագուներին և ներկայացրել իր դրվազգ գիրքը։ Նշենք, որ Դենը և Լևոն Քոչարյանը ընկերական հարաբերություններ ունեն, ինչպես նաև համատեղ բիզնես։ Տելեգրամյան ալիքներում լուրեր են շրջանառվում, որ Բիլզերյանի հարսանիքին հրավիրված են եղել նաև Լևոն Քոչարյանը և Սիրուշոն, բայց արդյոք նրանք մասնակցել են հարսանեկան առարողությանը դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։